Նոր բարձունքներ Նոր հնարավորություններ Sporty Superhero Smash Vivaro Pinico Old Yerevan Հին խաղակի նոր գինին Meronk.com-ի եթերում ես շարունակում եմ։ Meronk Shark-ը բարև ձեզ։ Ա, Նախորդ շփատ սրբերը հանրահավաք կազմակերպեցին, իսկ իշխանական սրբերը քիչ-թյուր կրակ պաշտպանություն, այսինքն՝ ողջունակության հասնող երբեմն պաշտպանություն են, են կազմակերպում, եւ եսպես երկիրը խառնվել է։ Երկկողմանի ամերներ են, որ ոչ ոք մեгаворչի երկիր երկ, երկրին պատահած էս իրանացիան համար նախքին իշխանավորները եւ ներկայ իշխանավորները երկուսն էլ մեղադրում են մեկը մյուսին հիշեցի հայտնի խնդուկը կամ ա, այսպես ասած հանրայայտ տերմինով ասած անեկդոտը երբ ասում են եկեղեցուց մի սկահակ է կորչում դիմում են ոստիկանություն դե քննիչն առավոտյան գալիս է տեսնում է այս սկահակը որտեղ դրված էր դրա շուրջ հավաքված են ծೇವազգեստ մարդիկ էսպես խաչակնքում են անիծում են նզովում են Այդ սրբապաշտությունը որտեղի ունեցել եկեղեցում, դա քննի չի ասում է՝ «տղեկ ով եք դուք»։ Սրան դեր կանում կա են։ «Դե սրբազան ես սրպազան են, ինչ, սրբազան ես ինչ, սրբազան ես ինչ»։ Ասման չհասկացա։ Որտեղ է սրբազանը։ «Էս ո՞վ է գողացել այտը»։ Հիմի այնպես են երկու կողմից խոսում, թե ո՞վ է մեղավոր, որ երկիրը փուրը տվին, ո՞վ է մեղավոր Արցախում էս ամենիշները։ Գարցես թե այդ իրենց իշխանության օրոք չի եղել, թե նախքին թե ներկա։ Եստեղ է զավեշտը եւ եստեղ է որ մենք հայտնի ալեկգոթներին օգնության ենք կանչում։ Շնորհակալություն արձագանքների համար։ Շարունակենք բաժանորդագրվել իմ ցրագրին, սիրելի դիտողներ, մենք ուրեմն են, շարունակենք սրբերի թեմա։ Ավելին, մեդիա պորտրետ նայերի Հոխիկյան ես չեմ ճանաչում, բայց առավոտյան մի հոդված էլ գրել, որտեղ ասում է, որ անդիմությունը այլ լեզու ո՞վ է խոսում։ Դա պիտի մեկ այլ լեզվով խոսի, որpիսի հասարակությունն ընթունի։ Այնպես չի, որ հասարակության ուշը գնում է իշխանության համար, բայց այն դիմության դիմելու լեզուն հարազատ չի հասարակությանը։ Դա դեր քիչ է այդ մեդիա փորձագետ Հողիկյանի, հա, պարոն Հողիկյանի պատասխանել է ոչ ան հայտ Վարդուի Իշխանյանը Վազգեն Մանոկյանի՝ ինը թե երկար գրել չեմ սիրում, կարծի ասած համազանի չեմ մտքերի հետ։ Անկեղծ ասած ես էլ համազանի չեմ, բայց ոչ դրա համար, որ մտքերը parzapes քիչ են, ավելին պիտի լինի։ Ես կարծում եմ, ես վստահ եմ։ Հիմա տեսեք, իշխանություններ, իշխողներ, ովքեր տարիներ շարունակ մեղմ բարեմ գտնում, լեկտիաբար խապել են հային ժողովրդին։ Ռոբերտ Քոչարյան, Սերս Սարգսյան եւ մնացած 17 դաշնակցություն, մասնակցություն, գիտեմ, խառը կանանցին, որ հավաքվել են, նորերն էլ մեզ նվել, ովքեր շատ լավ գիտեին, որ իշխողները բազար են անում, երկիրը հանձնելու, յոթ շրջանը հանձնելու, ովքեր լեկտիաբար խապեցին առաջին նախագահի հերացրին այդ պատրվակով հետո իրեն դստեցին շարունակեցին 20 տարին խապել մի ոչ ժողովրդի այնտեղ վերաբնակեցում անել չասելով որ այդ հողերը պիտի տան եւ այսպես շարունակ դա մահացու մեղք է խապելը սուտը բայց այս մարդիկ չգիտեն մեղքն ի՞նչ է եւ հիմա սրբի տեսկով ասում են թაღ եմ Ղիկոլի Նիկոլա տավեց ապոչ խնդրին ի՞նչ է ոչ թե պիտի այլ լեզվով խոսեն առաջի լեզուն որ պիտի խոսեն դիգան այս հերապարը կային օրը որ հանրահավաքին եղել, Գագիկ Ծառուկյանն էլ մեզ նվել, ամենք իրենց տեղը, ասենք Ծառուկյանը որպես օլիգար խասեր դեկաներեք, ես փող աշխատողտ այ, ինձ մերեցին, դարձրեցին քաղաքական գործիչ, ես թքած ունեմ այդ քաղաքական գործնության վրա, բայց ունեցվածքը սպահելու համար գառել եմ գործիչ։ Ժողովուրդ Գալանել ես չեմ արել ինձ ասել են այսքան փող տուր հետո վերադարձնելու համար այսքան իշխանություններից գնացել եմ համագործակցության որովհետև ես իմ դարն աշխատածը չի ուզենալ տալ ոչ Ռոբի ոչ Սերժի դրա համար եկել եմ ասեմ կներեք ղալա թեմարել բայց ես մեղավոր չեմ սա կարող են ասել նախքին ռեժիմի օրոնք ը քող աշխատած, ասես ասած արտոնություն ունեցող գործարանները Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ։ Եվ այստեղ ժողովրդը մեծահոգի կլինի կների ու կհասկանա։ Բայց քանի դեռ Գագիկ Ծառուկյանին թվում է, թե ինքը ամենազորն է, ամենակարողն է, ամենաճիշտն է, ամենան ամենան ամենան, հիմա եկել է ասում է՝ «վարդերը պետք է սարածնենք, ախպեն»։ Այս ժողովուրդը չի հասկանալու եւ չի ինկարելու ձեզ եւ չի ներելու իր ճշվառությունների համար։ Ավելին քաղաքական գործիչներ կոչվածները Նա շնախցություն օրինակ որպես ուսակցություն պիտի ասի ղալա, թե մարելեմ, բանից եմ կերել, սխալվելեմ, પરાվեի չհասկացա։ 130 տարի իբր թե դարձելեմ ուսակցություն, բայց այդ ուսակցական սկզբունքներ փորը տվեցի, փողին հավատացի, իշխանությանը հավատացի, իշխանություն կիսեցի։ Լրացի երբ երկիրը աջուրդի էր անել Քոչի առ Ռոբերտը, լրացի երբ թալանում էին Ես էսպես շարունակ։ Կներեք ժողովուրդ, ես բանից եմ կերել ու շատ եմ կերել, բայց հավատացեք, ես այս երկիրը սիրում եմ։ Այդ անկեղծ խոստովանությունների կարիք ունենք, չենք լսում դաշնակցությունից։ Եվ մնացած խառը քաղաքականությունների մասին, չեմ ուզում խոսել, նույնը վերաբերում է ոչ այն հայտ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարկիսյանին։ Այսպես, նրանք այդ ամենն անելու փոխարեն պատկերացնում եք, ի՞նչ ստորություն ունեն այս երկուսը՝ Ռոբերտ Քոչարյանն ու Սերս Սարգսյան, ես չեմ վիրավորում։ Իրենց տունը, երկիրը, Արցախը հանել են աջուրդի, 20 տարի մեզ խփել են իրենց տան, բաճարքի, տալու, չտալու հենքի վրա երկիր են քալանել։ Պատկերացնում եք ում հետ գործ ունենք։ Ու այսօր, այսքանից հետո այս, այս մարտիկ եկել են ու ասում են դե։ Մենք մեր ժամանակ կարողացանք շուստրավատ լիներ կներեք բարի համար չտալ թող ինքնն էլ շուստրավատ լիներ ահա այսպես առաջի քարքի սրտերը դա ուրեմն փողոցում հավակված անդիմությունն է կամ այսպես իրենց անդիմություն ներկայացնողները ովքեր պիտի խոսեն այս դրամաբանության մեջ չխոսեցի ավելին հանրահավաքին ընդ្រանջ տեղի ունեցալ ձեր փակալություններ կամ եղան բերման յետարկվածներ ու յետարկվողներ։ Ինչպես միշտ, մի երկուսին են նարեկ Մալյանին չէ, Տարան բաս թողեցին ծիծաղելի եր բռնելու պահը, նախորդ գիտեի որ պիտի բռնեն ինքը քայլում էր, հայհոյում էր Նիկոլի Սը։ Այնը այդ բռնողներն են էլ էլ նարեկ Մալյանը դոշով թափով տալի սեր մի կողմ էի թերճ ուածակ։ Չգիտեմ, այս ինչ ու եւ ինչպես է բեմադրում, բայց ծիծաղելի է, բայց մի կարևոր բան կա։ Այստեղ ուզում եմ, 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 եմ սուղա հերել այսօրվա բդխա անդամ գագիկ ջանգիրյանը եւ ուրեմն բերմա ենթարկեցին նաեւ ոչ ան այդ ռոբերտ մելքոնյանին նախկին պպց գդի ղեկավարը ով նախկինում ուրեմն ինքներ բերմա ենթարկու ռոբերտ մելքոնյանը շատ լավ գիտի ինչ են արել նախկինները շատ լավ տեղյակ է թե ինչպես էին վերջինները փողոցի խուժանի հետ լակոդ լուկուտների հետ անդրություներ կեղծում եւ ինքը իր ППԾ-յով զայն չեր հանում որովհետեւ իշխանությունը հրահանգել էր արա քորը կմնাক աչքներդ փակ լեզուններդ ատամներդ տակ զայներդ կտրեք եւ ռեկավարությունը նույն հրահանգը տվել էր շարքային աշխատողներին ահա այսպես տարիներ շարունակ 20 տարի Քոչար Ռոբերտոս Սերս Սարգսյանը անդրություն կեղծեցի այդ տարիների մեծ մասով Ռոբերտ Մելքոնյանը ուրեմն Ռեկավարը ճաշտոնում է եղել, ռեկավարը ոստիկան եղել, բռնել են, տարել են աչքեմփագել կերտիկների վրա։ Հիմա երեք Ռոբերտ Մելքոնյանին Բերման եթարկեցի, ամսի 20-ին ավելի ճիշտ։ Եվ ինքը, երբ իր գազելը մցնում, այդ գազելի, այդ ոդ դրամ վրա այդպես բարձացավ, նայեց, ասաց, այն ձեզ սաղիդ հետո պատասխանատվությամբ եմ ենթարկելու։ Այստեղ է զավեշտը։ Դրա համար մենք պետք է օրենքի երկի եւ ը զգիտե բիջուի բերման յենթարկու ռոբերտ բելկոյանին այդ ինչ մեղքեր գործել բայց այն հին մեղքերը բավական էր որ մի մասն ասել այս քեսքի չէր այսան քեզեր բերման յենթարկեցին ավելին ժամանակին հին, հին մեղքեր ուներ գագիկ ջանգիրյանը ու մասին ես նաև հոդված գրեցի երբ գագիկ ջանգիրյանին ձերբակալեցին եհərքե վայրի ձերբակալություն տեղի ունեցավ, անգամ կրակոցներ եղավ, եղբորը վիրավորեցին ու զուգում էին էպես գազམ་գերբեն, որը սپانեն։ Դա Քոչարյանի եւ Սերս Սարգսյանի ձեռագիրն էր։ Ուրեմն Գագիկ Ջանգիրյանի հետ կապած ես մի հոդված գրեցի։ Ասացի զավեշտ եք գիտեք ինչու՞մ է։ Գագիկ Ջանգիրյանին ասում էին որ ծեծել են դաժան եւ իր եղբորը ծեծում էին նրանք, ովքեր ուսանում էին Գագիկ Ջանգիրյանի մոտ։ Իրավաբանական ֆակուլտետում հավասարալի հաշվում եք ինչի հետ գործ ունեինք այն նախինը որը տամպում էին որպես իրավաբան դրանց մի մեծ մասը հարուստ պապաների էլի բալեք էին դրանք երակներուն ոչ թե հայերենիքի պաշտպան ոստիկան քննի չգիտեմ դատավոր ու դատախազ դինելներ այլ այս ժողովրդին մի մեջ է տղայը մելե մի կորեշկա ունեն ամ կներեք արդարության համար մի վկայական, որտեղ կփաստի, որ ես, ես եմ ու ես հեր նեմալիցել եմ աշխարհի։ Այդ հեր նայձողները ես դասախոսին ծեցում էին։ Այս երևույթների վերջտալու համար մենք մերժեցինք այդ տղրահրճակներին, որըսի ուրեմն գնանք առաջ։ Հիմա գանք օրվա իշխանավորներին։ Օրվա իշխանները միթինգին ենք առաջ, դե խոսքը բնականաբար Նիկոլ Փաշինյանի այնա այն վերաբերում։ այն, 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 գնաց գյումրի եւ գյումրից հետադարձի չարապարին թող ցներ գալաի իզալից պալոն պաշինյանը կազմակերպեցին ոչ თავիշին շոու հանդիպումները սա ծիծաղելի էր այս պարզունակությունը պարզապես սپانեց 3 տարի մի ամբողջ ժողովուրդ մեծտապես բարձրացանում է ասում է այս 탈շատ ընտունիկին վերջ տվեց Եմանիկո լա փաշինյան ճուկիտը սինչուկազմագերբելը դուել եկել է հերթով ամեն գեւում կանգի առնում ամենյյուղից միջուղացի ասում է այդ իկոջանը თავի շի վերջը դուլ ախեր մենք դա գիտենք մենք ասում ենք դրա համար այդ շոուն պետք չէ վերջի վերջո ինչպես հայտի ֆիլմ են ասում պարոն փաշինյան բազմաչարչար հայրելիքի խրոկ ծավակ մենք բոլորըս ասում ենք თავի շին վերջը տվեց Ես գիտեք ինչ է նշանակում թավիշին վերջտար։ Ամենևին ոչ այն, որ ոստիկանի մհակ ինչ որ մեկի համապատասխան տեղում այդ ու ի ոչ։ Մենքի նկատիունն է, որ դու գործանեք։ Ամ մեծնակությանի ձեր պաշտոնյաները ու ընտակադները դուրս գան։ Մենք դες մեռանք պատը պատ տալով։ ասում են հնարավոր է Քոչարյան Ռոբերտի 10 տարեկան տվան 21 տարեկանում դարձավ միլիարդատեր, թեկուս միլիոնատեր։ Կուսքը դոլարին է վերաբերում այնքան ակնհայտ է որ քոչերյան ռոբերտը իր պաշտոնական դիրքը չարաշահել է ձեր փակալեք այդ մարդկան փողերը հետ վերեք այս ժողովրդի թալանը չէր կարող 10 տարում 10 տարեկանთან 21 տարեկանում դառնալ միլիարդատեր այս բարձունակ մանը ձեր դատախազները չեն հասկանում այստեղ ենք ասում Թավիշին վերջ տվեք դուք չգիտեք նրանց հանցանալի հանց շարքը ելի ասեմ երբ որ տոյոտային ներկրում միայն իրենք էին ներկրում անպայող անգամ մեկը տոյոտա չէր կարող վերել Ավելին ասեմ, քչերը ընտանիքը Nokia-ի հեռախոսներ են հա ներկրում, ներ մեկը երկու հատ չի կարա, եթե նույնիսկ իրաններ։ Այդ մաքսատանը խեղդում էին այս մարդկանց, նորնա թե նորսի, մեկը չի կարող նվեր ելնել, որ եթե իրենց բիզնեսն է, եւ այդ բիզնեսի արդյունքում միլիոններ են կուտակել, այնքան բարձր, չասեք թե վաղեմության շարքը ունի, նախագահը իր իշխանության տարիներին լիճարն է օկտագորցել իր իշխանությունը և վերջացավ գնաց։ Մենք այսքան ասում ենք, 3 տարի այս ժողովուրդը ասում է, այսպես չի կարելի։ Չգիտեմ։ Հիմա դուք նոր որոշել եք իբր <th> վերջտակ և գալիս եք գեղեգեղ ասում ենք, այն վերջտակ թե չտա։ Այս բարոֆինակությունը ո՞մոք չի, ախր մենք ձեր համար չենք ընտրել։ Պես որ ցայլ ցայլ իր հերթին, չգիտես լաս թե խնդաս։ Այսպիսի իրավիճակ ունենք։ Ամեղ անդիմություն, ամէր իշխանություն եւ ուրեմն κιնո են խաղում, մեզ ցույցանում, ով ինչքան լավն է, ով ինչ ունի անելու եւ այլն։ Ես ես ասեմ, առաջիկայում ուզի ճուզի Նիկոլ Փաշինյանը մենք գնալու ենք արտահերտ ընտրության։ Հիմա կարոնը չգնացինք, աշունն են գնալու։ Այո, պատրաստվեք, ազգի լավագույն սերուցքը, ազգի լավագույն մարդիկ, մտաթող մարդիկ, ես վստահ եմ, որ իրար պիտի հավաքվեն։ Ես նախորդ անգամ ասացի ը գործարարներ ձեր գործը գիտեք ինչը պիտի լինի ոչ թե ինչ որ մեկին պապայություն անեք այլ այս ես ես այսօր խոսում եմ փորձում ասել ճշմարտությունը շատերը չեն ուզում անկալիաց men դու ի՞նչ ասացիր ում կողմնակիցն ես ես ոչ ոքի կողմնակից չեմ ես ուզում եմ որ այլևս գագիկ Ջանգիրանին չտեցեն իր ուսանողները որ Ռոբերտ Մելքոնյանի ջան,ես ասում եմ, որ այդ ընդդիմություն քոչված է այնքան տղամարդ լինի՝ իրանց գալատների հավար պատասխանտա, որ գետինը մտնի, որ լռեն ասպարեզից հեռանան, հասկանում եք։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի իշխանության երկար լինելը չլինելուն, միևնույնն է օրենքով պիտի այդ իշխանապահությունը նանենք, բայց մի անեկդոտ էլ մի ծսեկա, մի ինքեր պատմում է, ասում է, լսի, Մայրաս սիրում է միջև կյանքի վեր խորհրդ պատասխանում, երես հայրը ասել մենք նա պատասխանում էր հաստուն էր ու սկսում հարվածել։ Հիմա ասում են մենք արդեն մեծ ենք, մայրըս նորից ինչ-որ բան է ասել, հայրըս վերկացավ, որ մայրըս մորըս հարվածի։ Հիմա ասում են հորըս մի եղբայրըս բռնել է ձեռքերը, բայց մայրըս այն կողմից խոսում է։ Հիմա ասում են ես ասում եմ այդ եղբայրըս ասում է՝ «Մամ, դե սուս մնա՞լի, papayin հազիվ են բռնել»։ Ես ասում եմ հայրըս ասում է՝ «Եթե ուզում ես սուս մնա» դու մենակ зерկերես մի վարքյան թող դες ոնց է ձենը կտրում իհի դուk ձեր դժվար գույության այ ընդդիմություն կոչված 16 17 քոչարյան սեր դուրս եկեք ասպարեզից գնացեք մի երևաձեք այս մարդկանց աչքերին եւ նիկոլ փաշինյանի իշխալության սխալները ավելի շուտ ինքնաբաց այդվել եւ ավելի այսպես ասած ժամանակին նա կգնա։ Քանի դուք կա Նիկոլ Փաշինյանը դեռ շարունակելու է իր սխալ թե ճիշտ, բայց այնուամենայնիվ ժողովրդի թված խավեյով աշխատելա։ Ժողովրդի թված խավեյով էլ պիտի Նիկոլ Փաշինյանը հեռացնենք հակառակ խვენ տալով կամ թողնենք X քանակ։ Բայց դուք դրա մեջ որպես ընդդիմություն չկա գործություն։ Դուք ընդամենը խանգարում եք։ Ելիասը 16 հուսակությամբ 16000 բառ չի կարող հավաքենք։ Այս երկիրը թանել կամ եկտ միլիարդներ ունենք։ Միլիարդներ։ Էսա ձեր քաղաքական ռոակը։ Էլ մարդկային ռոակներից չեմ խոսում, քանզի ինձ համար թալանջին գողը, հանցագիծը, լրտովը գողերին հանցագործը մարդկային ռոակ չի կարող ունենալ։ Դուք չկաք։ Այսքան այսօր։ Կհանդիպենք հաջորդի։